Ընկերներ, հիշեցնեմ, որ Ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի աշխատակարգի համաձայն հարցերի քննարկման ժամանակ հարցերի համար տրվում է, հարցերը և դրանց պատասխանելու համար հատկացվում է 2-ական րոպե, ելույթների համար 5-ական րոպե։ Խնդրում եմ բոլորիդ մնալ ռեգլամենտի շրջանակներում։ Տիկին Թովմասյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Տիկին Վարդապետյան, ես մի քանի հարցեր ունեմ, որոնք որ առնչվում են նախորդ տարի իմ կողմից բարձրացված հարցերին, որովհետև այս մի տարվա ընթացքում ես արձանագրել եմ, որ այս հարցերով որևէ տեղաշարժ չկա և դուք էլ ձեր խոսքում ոչինչ չասացիք այդ մասին։ Եվ այնպիսի տպավորություն է, որ ձեր գործառութային հետաքրքրությունները բացառապես սկսում և ավարտվում են այն հետաքրքրություններով, որոնք տարօրինակ զուգադիպությամբ համընկնում են Նիկոլ Փաշինյանի քաղաքական և ոչ միայն քաղաքական քմահաճույքներ ենթադրող գործընթացներին։ Հիմա ես կբերեմ մի քանի օրինակներ, որպեսզի դուք համոզվեք։ Դուք ասացիք, որ Սևանի ափին մի շարք առանձնատների հետ կապված որոշակի գործողություններ եք իրականացրել։ Կխնդրեմ ասեք, Սևանի ափին ձեր հաշվարկներով քանի առանձնատուն կա կառուցված, որոնցից դուք նույնիսկ մեկ տասնյակը չկար, որ կոնկրետ գործողությունների արդյունքում վերականգնել եք պետության շահը։ Մինչդեռ ես իմ տեղեկություններով 3000 և ավելի ապօրինի կամ օրենքի հետ խնդիր ունեցող կառույցներ կան Սևանի ափին, բայց կխնդրեմ ձեր պաշտոնական թվերը հրապարակեք։ Շարունակելով առանձնատների թեման, ես անցած տարի բարձրաձայնեցի Հովիկ Աբրամյանի մոնումենտի առանձնատան թեման, որը որ մեկ գիշերում անհասկանալի հանգամանքներում արգելանքից հանվել էր և վաճառվել, օտարվել այսօրվա իշխանությունների հետ սերտ հարաբերություններ ունեցող մի գործարարի։ 2022 թվականից այս գործը, այս վարույթը քննվում է։ Ես ուզում եմ հասկանալ, ինչ խոչընդոտներ կան, որ արդեն 4 տարի հնարավոր չի բացահայտել։ Չէ՞ որ կոնկրետ մարդիկ են ստորագրել փաստաթղթերի տակ և կան կոնկրետ պատասխանատուներ։ Ի՞նչն է դժվարությունը այս գործի բացահայտման։ Երկրորդ, նույն գործարարին առնչվող Golden Palace հյուրանոցը։ Պետությունը երբ որ նվիրատվությամբ ստացավ այդ գործարարի, ներողություն, այդ հյուրանոցը Պետեկամուտների կոմիտեի նախկին ղեկավարից, Արմեն Ավետիսյանը նվիրաբերեց, պետությունը այն գնահատեց 15 միլիարդ 800 միլիոն դրամ։ Բայց հանկարծակի կամ չգիտեմ ինչ հանգամանքներում նույն Նարեկ Նալբանդյանը, նույն իշխանությունների սիրելի գործարարը, նույն գույքը գնեց 5 միլիարդ դրամով։ Այն էլ մարելու տարբերակով։ Ո՞նց դա տեղի ունեցավ, բա այդտեղ պետական շահը չի ոտնահարվել, դուք երկար թվարկեցիք պետական շահի վերականգնման ուղղված ձեր Տիկին Թովմասյան, ավարտեք, խնդրում եմ։ Ձեր բոլոր բարձրաձայնումները։ Ես քանի որ ելույթ չեմ ունենալու, ես մի քանի հարցեր ուզում եմ առաջ դնեմ և իմ ելույթի Խնդրում եմ, բայց արագ, որովհետև արդեն երրորդ րոպեն է վերանում։ Ահա, սա, և ուզում եմ նաև հետաքրքրվել Սամվել Վարդանյանի գործից, որին Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորի հետ անվայելուչ պահվածքի համար իրավապահները հետապնդում էին և ոստիկանների հսկողության ներքո ոստիկանական մեքենայում գտնվող քաղաքացին փաստացի խոշտանգվեց ամենազզվելի և զազրելի ձևով, և այդ քրեական վարույթը տեղից չի շարժվում։ Փորձաքննությունները անցած տարի այս ժամանակ դուք ասացիք չեք ստացել, բայց հուսամ, որ այս մի տարվա ընթացքում փորձաքննությունները ստացել եք և այս գործով կա որոշակի տեղաշարժ։ Մնացածը արձագանքի ժամանակ։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, տիկին Վարդապետյան։ Շնորհակալություն, տիկին Թովմասյան։ Ես կարծում եմ, որ ձեր բոլոր հարցերի պատասխանները կարող է ձեզ համար անսպասելի լինեն։ Ձեր սիրելի գործարարը, որ նշում եք, ձեր չէ, ձեր բառերով ասած սիրելի գործարարի մասին, որ նշում եք, ես ենթադրում եմ ճիշտ եմ հասկանում ում մասին է խոսքը։ Ենթադրում եմ, որ տեղեկացված չեք ու երևի լավ է, որ տեղեկացված չեք, քրեական վարույթ է քննվում ոչ միայն ձեր կողմից նշած հանգամանքների հետ կապված, այլև մի շարք այլ արարքների հետ կապված, որոնք մեր նախնական գնահատմամբ փողերի լվացման հատկանիշներ են պարունակում։ Հաշվի առնելով սխեմաների լայնածավալությունը և այն քննությունը, որը իրականացվում է մոտավորապես մինչև մի տարի ժամկետում, դժվար է ակնկալել, որ ես այսօր գալու էի ու պատմեի, որ մենք այդ գործը բացահայտել ուղարկել ենք դատարան, որովհետև փողերի լվացման բազմաթիվ այլ գործեր, որոնք ես ուղարկում եմ այսօր դատարան, 7 տարվա գործեր են քննված։ Մեկ այլ գործարարի մասով, որին էլի դուք ասում եք, որ սիրելի գործարարը, ինձ թվում է, ես ճիշտ եմ հասկանում, երկրորդն ում մասին է խոսքը, այդ անձի մասով էլ ունենք առանձին քրեական վարույթ, իր ապօրինի գույքերի մասով ունենք տեղեկատվություն եւ նաեւ իր առանձնատան հետ կապված ունենք տեղեկատվություն, հայցեր եւ ապամոնտաժված տարածքներ, որոնք լայնորեն հրապարակվել են։ Առանձնատների հարցը շատ շնորհակալ եմ, որ տվեցիք, որովհետեւ մենք այստեղ որոշակի պարզաբանման կարիք ունենք։ Երբ որ 3000 թիվը հնչում է, 3000 առանձնատուն տեսականորեն նույնիսկ դժվար է պատկերացնել Սևանի ափին, 3000 առանձնատուն չի կարող լինել։ Խոսքը գնում է 3000 ապօրինի շենք շինությունների մասին, որոնցից մեծ մասը վագոն տնակներ են։ Հիմա դատախազությունը իրականացնում է այս վագոն տնակների հաշվառումը։ Ինչու է դատախազությունը այդ հաշվառումն իրականացնում, որովհետև որևէ փաստաթղթում այս բոլոր կառույցները չկան նշված։ Եթե հիշում եք մեր անցած տարվա քննարկումը, Սեյրան Օհանյանի առանձնատունը կառուցապատման իրավունքով հողահատկացում էր, առանձնատունը վրան կանգնած։ Այսինքն այս պայմաններում որևէ մարմին չի կարող գրանցել սեփականության իրավունքը եւ մենք չենք կարող կադաստրից վերցնել կադաստրային ծածկագրերն ու ձեզ ասել կա 3500 հատ այս կադաստրային կոդերով ապօրինի կառույցներ, դրանք գրանցված չեն։ Մենք դրանք վեր ենք հանում ուղղակի տեղատեսության արդյունքում, դրանք վեր ենք հանում մեր դատախազական գործառույթների շրջանակում եւ հերթով ապամոնտաժում ենք։ Իսկ ինչ վերաբերում է ձեր կողմից նշած թվերին, այո, դրանք փոքր թվեր են, որովհետեւ վերջին 5 ամիսն է դատախազությունը սկսել այս գործով զբաղվել։ Մենք ենթադրում ենք, որ Սևան ազգային պարկ ՊՈԱԿ-ը պետք է ինքնուրույն սկսի այս գործընթացը, բայց փաստորեն կարիք կար, որպեսզի մենք, դե սկսեց, կարիք կար, որպեսզի մենք միջնորդագրեր ներկայացնենք։ Ես չեմ բացառում նաև այդ առանձնատների սեփականատերերի գործոնը, որը փոքր գործոն չի, եւ այս պարագայում կարծում եմ, որ դատախազությունը 5 ամիսների ընթացքում բավականաչափ աշխատանք արել եւ այդ աշխատանքը մի օր նույնիսկ չի կանգնում։ Կարծում եմ ես ձեր հարցերին պատասխանեցի, երբ որ մենք կավարտենք վագոն տնակների եւ մնացած կիսաքանդ կառույցների հաշվարկը, ձեզ անպայման կուղարկենք։ Շնորհակալություն, արձագանք։ Շնորհակալություն, տիկին դատախազ։ Ճիշտ է, Սևանի մասով ձեր քայլերը որոշակիորեն տեսանելի են, բայց այնուամենայնիվ դուք էլ եք արձանագրում, որ դրանք դեռ գոհացուցիչ չեն, իսկ դրանց մասին գոնե ես 8 տարի ազգային ժողովում տարբեր ամբիոններից եւ տարբեր հարթակներում խոսել եմ, ուստի ես այստեղ շատ ուղիղ շահառու եմ։ Եվ ինչ վերաբերում է երկու գործարարի անանուն հայտարարություն արեցի գործարարի մասով, ես մեկ գործարարի մասով էի ձեզանից հետաքրքրվել, Նարեկ Նալբանդյանի, որի մասով հասկացա, որ կա փողերի լվացման ինչ-որ մեղադրանք։ Բայց ես չէի հետաքրքրում Նարեկ Նալբանդյանը ուրիշ ինչ հանցանք է կատարել։ Ես ձեզանից հետաքրքրում եի կոնկրետ երկու գործի մասով՝ Հովիկ Աբրամյանի տան քրեական վարույթը ինչ փուլում է, ինչ այդ ոնց տեղի ունեցավ այդ վաճառքը, որ 4 տարի չեք կարողանում բացահայտել։ Խնդրում եմ այս հարցին ուշադիր եղեք։ Եվ երկրորդը՝ պետության կողմից 15 միլիարդ 800 միլիոն գնահատված գույքը ինչ հանգամանքներում է 5 միլիարդով վաճառվել գործարարին։ Բա սա պետության վնաս չի։ Եվ եթե հնարավոր է, խնդրում եմ արձագանքել նաև լրագրողների մասով վարույթներին, որովհետև Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեն հրապարակեց, որ 2025 թվականին 9 գործեր կան, որոնք որ լրագրողներին են առնչվում, բայց այդ քրեական գործերի հանգուցալուծում 2022 թվականից քննվում են ու որևէ հանգուցալուծում չկա։ Նաև կխնդրեմ հայտնի Անիֆի չարաշահումների գործի մասին խոսել, որովհետև Անիֆով մենք ունենք 25 միլիարդ դրամի չարաշահումներ եւ որևէ տեղաշարժ այդ գործով չկա, եւ կարճ խնդրեմ մեզ տեղեկություն տաք Ծաղկազարդի օրը եկեղեցում երիտասարդ Դավիթին հարվածած պետական պահպանության ծառայության աշխատակիցը արդյոք հարցաքննվել է եւ բացատրել է ինչու էր հարվածում, ինչ էր անում երիտասարդ այդ պահին, որն էր ռիսկը, եւ որովհետեւ տեսանյութերում ոչինչ չի երևում, բացի նրանից, որ կանգնած ինչ որ գոռգոռում են, այսինքն անհրաժեշտությունը որն էր հարվածի եւ արդյոք նա որևէ կերպ քրեական կամ որևէ պատասխանատվության ենթարկվել է, բայց մարտի 1-ի գործի մասին չհարցրեցի հարցնել 10 զոհերի հանգամանքները կամ 10 զոհերի սպանության հանգամանքների մասով 18 տարվա ընթացքում որևէ դեպք չի բացահայտվել։ Ես ձեզ խնդրում եմ ասեք, ի՞նչն է խոչընդոտը, ինչ խնդիրներ ունենք, որ 10-ից գոնե մեկի բացահայտումը 18 տարվա ընթացքում հնարավոր չի լինում ունենալ։ Շնորհակալություն։ Արձագանք։ Ըստ էության 4 նոր հարցեր պիտի պատասխանեմ։ Անիֆով ու առանձնատներով, շնորհակալություն, որ էլ այս հարցը տվեցիք։ Անիֆի հետ կապված մենք երրորդ երկիր ուղարկել ենք իրավական օգնության պահանջ, որի վերաբերյալ տվյալները ստացել ենք վերջերս, եւ առաջիկայում դատախազությունը արդեն հանրային իրազեկմամբ հանդես կգա, թե Անիֆով ինչ լրացուցիչ զարգացումներ կան, այս առումով թաքցնելու, ինչպես գիտեք, որևէ հանգամանք չունենք եւ ամենասկզբից էլ այս վարույթների վերաբերյալ դատախազությունն է խոսել ու դատախազությունն է նաեւ ձեր հարցադրումներին պատասխանել։ Դուք մանումենտի առանձնատների հետ կապված բարձրացրեցիք հարցը նույն Հովիկ Աբրամյանի առանձնատան մասով, նշեմ, որ այս ընդհանուր նախ մեղադրանք չի առաջադրված, վարույթ է նախաձեռնված փողերի լվացումով եւ այս դրվագները, որոնք վերաբերում են ֆինանսական մյուս բոլոր գործարքներին, եւս ստուգման ենթակա են այս վարույթով, որովհետեւ իրանք մեկ միասնական համակարգ են կազմում։ Մարտի 1-ի գործով, եթե առանձին հարցադրում կլինի, ես բավական բան ունեմ ասելու, չգիտեմ, կարճ հիմա անդրադառնամ, թե առանձին հարց կհնչեցնեք, որ կարողանամ նաև սպառիչ պատասխանել Տիկին Թովմասյանի հարցերին եւ մոռացանք անդրադառնալ բանին, Սամվել Վարդանյանին, նշեմ, որ այստեղ երկու լրացուցիչ փորձաքննություն է նշանակված, որի արդյունքներն ենք սպասում, երեկ եմ ճշտել եւ արդեն գնահատականների հարցը կհասկանանք։ Հա, լրագրողների մասով ներողություն, պիտի լրացուցիչ ճշտեմ, որովհետև այդ 9 վարույթները մեր ուշադրության տակ են, բայց այս պահին չեմ կարող կոնկրետ ասեմ, որը որտեղ է, խոստանամ, որ լիագումար նիստին այս հարցին կանդրադառնամ անպայման, լավ։ Մերսի։ Շնորհակալություն, տիկին Վարդապետյան, եւ քանի որ խոսքը ավարտվեց այն կետում, որ մարտի 1-ի վերաբերյալ հարց հնչեց, որին երկու րոպեվա ընթացքում տիկին դատախազը չէր կարող արձագանքել, հիմա հարցը կփոխանցեմ տիկին Քլոյանին, որը հենց այդ թեմայով է հարցը ուղղելու։ Խնդրեմ, տիկին Քլոյան։ Շնորհակալություն։ Տիկին դատախազ, ինչպես գիտենք բոլորս, որ 2025 թվականի սեպտեմբերի 18-ին ՄԻԵԴ-ը կայացրեց վճիռ, մարտի 1-ի ամենաառանցքային վճիռներից մեկը, 9 զոհերի վճիռը Ֆարմանյան ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Դատարանը կայացրել է որոշում, որ պետությունը հիմնական գլխավոր որոշումներն են, որ պետությունը կիրառել է մահաբեր զենք, պետությունը կիրառել է անհամաչափ ուժ, պետությունը չի կանխել արյունահեղությունը, չի կատարել անաչառ քննություն։ Եվ իմ կարծիքով ՄԻԵԴ-ի վճիռը քննության ենթակա չի եւ ըստ ինձ պետք է տալ իրավական գնահատական եւ գործը մտնի դատարան։ Ես կխնդրեի ներկայացնել նախ տվյալ վճիռը որքանով է կատարվել եւ ինչ փուլում է գտնվում, սա մեկ, եւ տիկին դատախազ, իհարկե բոլորս գիտենք, որ գործը ներկադրությամբ դատարանում է, ընթանում է քննություն եւ նոր գործը հարուցված 309 հոդվածով, այսինքն պաշտոնական դիրքի չարաշահում, եւ ներկադրությամբ շուրջ 1 տարուց ավել գործը քննվում է, արդյոք քննության ենթակա առարկան դարձնելն է, այսինքն քննությունը, որ ընթանում է ինչի շուրջ, պետք է քննության առարկա դառնա, թե ոչ։ Հաջորդ, այս պարագայում, եթե մենք ունենք ՄԻԵԴ-ի վճիռը, ասենք, ուզում եմ հասկանամ, ինչպես պետք է էլի գործի ընթացքը ընթանա։ Հաջորդը, մենք կայացրել ենք մարտի 1-ի լսումները եւ այդ լսումների շրջանակներում դուք հայտարարեցիք, որ գործի քննության ուղղությունը պետք է փոխվի եւ պետք է բացահայտվի այլ ուղղությամբ շղթան, որը իրականացրել է մարտի 1-ի հանցագործությունը, այն ստորին օղակից մինչեւ գերագույն գլխավոր հրամանատարը, որոնք